Հրադար Արմենիա, Հայկ Մագոյան, հարցս ուղում եմ ՀՀԿ գործող նախագահին։ Պարոն նախարար, Ադրբեջանը շարունակ անհիմն տարածքային պահանջներ ներկայացնում Հայաստանին, նրանց այդ նպատակը լավագույնս արտացոլված է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնք կառույցի գաղափարախոսության մեջ, որը նրանք անթաքույց առաջ են մղում պետական մակարդակով։ Տեղյակ ենք, որ վերջերս փորձում են նաև օգտագործել ՀՀԿ հարթակը։ Արդյոք սա չի նշանակում, որ ՀՀԿ Մալթայի նախագահությունն անուղակիորեն սատարում է այդ նկարտումներին, հարթակ տրամադրելով նրանց այդ խոսույթի առաջ մղման համար։ Շնորհակալություն։ Look what I can assure. Միակ բանը, որ ես ձեզ կարող եմ վստահեցնել ձեզ եւ կպատասխանեմ այն, ինչ կասեմ նաեւ մյուս հարցերին, այս թեմայի շուրջ հենց այստեղ, ինչպես նաեւ Բաքուում վաղը։ Մալտա շատ թափանցիկ եւ ազդիվ է իր նախագահության աշխատանքային ընթացքում։ Մենք կաջակցենք Հայաստանին եւ Ադրբեջանին, որպեսզի նրանք կարողան համապարփակ եւ կայուն խաղաղության համաձայնագրի հասնել։ Մենք տեղյակ ենք, որ երկու երկրներն էլ նախընտրում են ունենալ նրանց հարցերը երկկողմանի հարթությունով լուծել։ Մենք աջակցում ենք դա որպես ՀՀԿ, Մալթան իբրև ընկեր երկիր, երկու երկրներին, թե Հայաստանին, թե Ադրբեջանին։ Այդքանով որպես պատասխան։ Եվ այսօր ակնկալիքով էլ ավելի քննարկումներ կունենանք հուսալով հասնելու լուծումների։ Այս կազմակերպության միավորված բյուջեի շրջանակում, Մինսկի կառույցի շրջանակում և ավելի կառուցողական մեխանիզմեր ստեղծելու մայրաքաղաքներում, բայց մասնավորապես Վիեննայում, ուստի այստեղ է միայն ՀՀԿ-ի ներգրավվածությունը առաջ մղելու համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։